Իսկ հիմա բեմ եմ հրավիրում Ջեյմսին։ Բարի եկեք Vitamin Club։ Այսօր անհնարա պատկերացնել մեր կյանքը առանց սոցիալական ցանցերի, մասնավորապես ադնակլասնիկի։ Ու հիմա ձեզ ներկայացնեմ այնտեղ իրականում գոյություն ունեցող նկարների top 25-ը իրենց անվանումներով։ Սիմպոտրա։ Հայկ Կասպարովի ֆան կլուբը։ Կյաժը, ճուտը ու ես։ Այսօր վրազու մեջ եմ հասցրել քսվեմ։ Իսկական ընկերը նեղ պահին միշտ ձեռ ամեկնում։ Ես մեջտեղինն եմ։ Ոնց մանր չունես, հլը բեր նայեմ է։ Աշխարի ամենաթույլ մրոցի խաղացողը։ Միշոյի ռայոնցի ֆանատը։ Ես ու են հետևից կանգնած գյադեն։ Գևո 200 կասետի վրի նկարը։ Իրանց գեղի հերոսը։ Ես էլ իրանց գեղի հերոսը։ Չէ դե կատակով էի բրաբուսիտ վրա մեխով գերել անասուն։ Խոպանչին երեխուն փափուկ խաղալիքա բերել։ Իրանց այբենարանի հանդեսի գտարը։ Տենա սրա հերը սրա նկարը տեսել, հա։ Դե չեմ կարում, գոնե նկարվեմ։ Մամ տունը ինչ կա ուտելու։ Բապ, տունը ինչ կա ուտելու։ Ու վերջում առանց որևիցե մեկնաբանության պարզապես ինքը։ Ջնջև եք էտ ադնակլասնիկից, շնորհակալություն, ջենց։ Cause you're hot and you're cold, yes, then you're cold.